Եվ այսպես երկուսով մենք որոշել ենք մտնել եթեր, որովհետև բարև ձեզ, բարի օր։ Ես հուսով եմ դուք մեզ լավ եք լսում։ Ձայնը սանջատել է։ Լավ եք։ Այսօր խախտելու բավանդույթ է։ Այսօր կադրը այսպես չի, այլ այսպես է, բայց մենք փորձել ենք ստանալ ինչ-որ հատուկ կադր։ Բարի ուշ երեկո բոլորիդ, իմ հյուրն է Մարջան Ավետիսյանը, իրար ձեն տվեք, եկեք միացեք, մենք ուղիղ 11 րոպե ուշացել ենք, բայց գիտեք ինչ, մեզ ներելի է, տարբերակ չունենք, Մարջ մտածում կարող ենք բարձր աթոռ դնեի, ես գնայի էլի եմ վերևին կադրից ստանենք, բայց չէ, չէ, այդպես, շարունակում եմ ինստամերկի իմ այս շարքը, մեր հեռավորություն չկա, բայց մենք սոցիալական դիստանցիան պահում ենք, բոլոր առումներով, չէ, իսկապես շատ փակ ու զուսպ ենք ապրել երկուսս էլ այս ընթացքում, Մարջիկը ընդհանրապես դրանից գրեթե դուր չի եկել միայն քայլելու համար, այնպես որ հիմա մենք նրան հարցա քննելու ենք բառից դրական իմաստով, դուզ միասի հարցախեղ, բայց չէ, Մարջ, դու համսուր չէ խմի, համջուրը խմի, իմ հետևորդները շատ բարի են և դրական։ Հիմա, մենք երեկ Մարջի հետ պարզեցինք, որ նա երբեք լայվ չի մտել։ Մարջ, ոնց դու անգամ լայվ չես մտել։ Չէ, վիդեոներ ինչ-որ արել եմ, այդպես, վիդեոներ, բայց լայվ չէ, որովհետև այդ վիդեոների պրոցեսը ինձ մոտ շատ երկար էր տևում, դե ես պերֆեկցիոնիստ եմ, բոլոր գիտեմ ինձ թվում դրա մասին, այնպես որ դրա հետ է հիմնական երևի կապված, հետո շատ այդպես սոցիալական հարթակներում այդպես ուղիղ կապով միշտ չեմ միանում, հետո մտածում եմ, գուցե իմ կարծիքը երբևէ, երբեմն նաև մարդկանց խանգարի կամ շեղի իրենց ճիշտ ուղուց, դրա համար աշխատում եմ։ Ձայնը չի համապատասխան, որովհետև ուշ է հասնում, թե որովհետև շատ գեղեցիկ է։ Մենք ունենք խնդիր, որովհետև Մարջի տանը մի քիչ միշտ չէ, որ լավ կապ կա, դրա համար որոշել ենք այսպես իմ տնից ձեզ անհանգստացնել, ինձ Կպինաս ջան, խնդրում եմ, ես այսօր չեմ կպնում ոչ մեկի, եմ ընդհանրապես չեմ կպնում, վաղը, ուրբաթ օրը մենք ունենք միասին անելիքներ, վաղը պոեզիայի ժամը, Մարջ, ով է քո սիրած պոետը ի դեպ։ Հայ պոետի մասին։ Կարող է լինել հայ, կարող է լինել, ասենք, Արծաթե Դարից, Տարաշչյան։ Ես շատ սիրում եմ Տերյանին, որին շատ քիչ են կարդում ի դեպ, ասում են իր բարդության հետ է կապված կամ, չգիտեմ, գուցե պակաս կարդացել են, այդպես մեր սերունդները կամ մենք գիտենք, որ իրեն քիչ են կարդում, այսպես ասած, Տերյանը շատ սիրում։ Իսկ եթե մենք ես խնդրենք ինչ-որ մի քանի տողք ասես։ Այսօր չէ, որովհետև պատրաստ չեմ, իրոք պատրաստ չէ այդպեսի, ոչ հարցի։ Այնքան երգիչների, որ ասում ենք երգեք, մի անգամից ասում են այո։ Հա, դերասանները մի քիչ կոմպլեքսավորված։ Հատկապես ես։ Այ բալամ, քեզնից անգամ ես լավ չեմ սովորել։ Քեզնից լավ դերասան կա, այդ Full House-ն են անընդհատ հղում անում, բայց կարծում եմ, որ շատերը ուղղակի չեն տեսել քեզ բեմում, որպես թատրոնի մարդ, Մարջ, որն է եղել առաջին դերդ, որով դու հասկացար, որ ամեն դեպքում սա է այն դաշտը, որտեղ դու պիտի ստեղծագործես։ Առաջին մեծը, բնականաբար ինստիտուտային տարիներին փոքրիկ այդպես դերեր եղել են, բայց առաջին դերը, որ այդպես լիարժեք էր, ներկայացում էր, գեղեցիկ էր, ցավում եմ երևի շատերը չեն էլ տեսել, ինձնից ձախ նստած գեղեցկու հետ առաջին անգամ մեծ բեմում եղել եմ, Արա գեղեցիկ Շամիրամի։ Լուրջ։ Իմ առաջին դերն եմ եղել։ Մենք Արա գեղեցիկ և Շամիրամի մեջ Մարջի հետ խաղում էինք Նանու Արտներ հայոց թագուհին, ես ինչպես միշտ վատ կենսագրականով Շամիրամը։ Ինչի՞ ես շատ շքեղ։ Ինչու են իմ բոլոր դերերը բացասական։ Նաս, ես երազում եմ բացասական դերեր խաղալ։ Ինձ թվում է բացասական շատ հետաքրքիր է։ Հա, բայց դու Տիկին Տամարայից սարքեցիր դրական, բարի, հետաքրքիր պերսոնաժի։ Նա այդպեսին չէր, չէ՞ սկզբում։ Ի սկզբանե ինքն ընդհանրապես կարճ էր, չպիտի լիներ այդ աստիճանը, այսպես փոքրիկ մի կերպ արել։ Ինքը դրական եղավ, որովհետև երևի ես իրեն շատ սիրեցի։ Ենթադրում եմ իմ սերն էր ավելի շատ։ Ու այն ինչ, որ ես կյանքում չէի կարող անել, ամեն ինչ ներդրեցի այդ կերպարի մեջ, այդ աննորմալությունը, իբր ձևական միամտությունը, որ կար այդ կնոջ մեջ, որը
որ մինչև այսօր զարմանում եմ։ Երեք ինձ հարցրեցիր, ասացիր, ինչու ես ասում Տիկին Տամարան, իբր մի հերո, ինչ որ մի կերպ արա։ Հերո ինքնից հերո բարեկամ, ազգական։ Հերո ազգական է, որովհետև վաղուց այսպես իրար չենք հանդիպել։ Խնդրում եք, որ ես մտնեմ կադրի մեջ, անընդհատ կադրում եմ էլի, թողեք այսօր մարջին վայելենք։ Չի, չի, ես կգամ։ Թողեք մարջին վայելենք, այդ խնդիր չէ, եւ ասեմ ավելին, այսօր կարող եք հանգիստ գրել ձեր հարցերը, ես կհասցնեմ կարդալ, որովհետեւ մարջին չեմ ընդհատի, չեմ խանգարի էլի դրա համար։ Մտա կադր, մի կրի վարեք։ Շնորհակալ եմ շատ, մենք այսօր մի կերպ հասցրեցինք մեր եթերին, բայց քանի որ խոսք էինք տվել, մարջին նեղություն պատճառեցինք, ընկերներից այսպես խլեցինք։ Չէ, բացարձակ նեղություն չէ, շատ հաճելի էր, եւ արդեն ես տուն էի պատրաստում։ Էլի եկա տուն։ Մարջան անունը նույնքան տարօրինակ է հնչում, ինչպես որ մոտավորապես Նազենին։ Հա, իրենք հաճախ հանդիպող անուններ չեն։ Չէ, հիմա արդեն ահագին, բայց ժամանակին Մարջանը շատ արտասովոր անուն էր, ու ես երևի երկու հոգու եմ ճանաչում այդ անունը, որոնցից մեկը դու ես։ Իսկ մյուսը չեմ ճանաչում, մեկը ես եմ, մեկը տատիկս։ Այ, ինչու են դրել տատիկի անունը Մարջան եւ ինչու են հետո քո անունը դրել։ Ճիշտ ասած, չգիտեմ իրականում ինչու տատիկին Մարջան, տատիկի անունը Մարջիկ է, ինչպես որ իմ անձնագրով, բայց հետագայում որ ինստիտուտում Մարջիկ Իկով է։ Այ, ես ուզեցի անունս իրականը պահել, այսինքն դարձնել Մարջան, հետո մեր անձնագրային բաժնում ասացին, շատ երևի 2000-ականների սկիզբն էր, ասացին, որ չեն կանում այդպիսի բան, սովորաբար չենք փոխում, ես էլ ասացի, դե լավ, դա ճակատագրով դրված անուն է, պիտի գրել պատվով։ Այստեղ մեկը գրում է երկուսը տել հրաշքի, շնորհակալություն, եւ ասում են Մարջի հետ նույն օրն ենք ծնվել։ Ուրեմն մենք Մարջի հետ նույն օրը օրինակ չենք ծնվել, բայց ծնվել ենք ուղիղ 10 օրվա տարբերությամբ, նույն թվականի 82 թվական հուլիս 9-18 9 օրվա տարբերությամբ։ Այո, մաթեմատիկա։ Իսկ ինչ է նշանակում Մարջան։ Մարջանը դա կորալ քարն է, երևի գիտեք։ Հա, հենց կորալն է։ Կորալն է Մարջանը։ Օ, եւ նաեւ եբրայերեն Մարը, Արմատը, Մարկ, էլի ջան, սիրելիս, փաղաքշական բառ է։ Ինչ որ Մար է հենց այ անվանը։ Էդ է Մարջը, Մարջին պետք է փաղաքշել, սիրել, որովհետեւ նա այդպեսին է։ Full House-ից շատերդ գիտեք, այո, նրան գիտեք Full House-ից, բայց քչերդ գիտեք, որ Մարջան նաեւ շատ հետաքրքիր տիկնիկ էր վարում որպես դերասանուհի, դեռ է որ թվականին։ Ես գասեմ 2001։ Աստված։ Այ, մենք ունենք Ժուկով ժամանակով հաղորդում հանրային հեռուստաընկերությունում։ Ես այդ Ժուկով ժամանակովի հեքիաթասացն էի։ Տեսնում եք, տարիներ անցնում են, բան չի փոխվել, էլի հեքիաթներ են փոխվում։ Եվ Մարջանը ու իդեպ հետո Հովանես Գալստյանի հետ էլ էինք հիշել, Հովանես Դարցյան։ Ներիր Հովանես Դարցյանի հետ էլ էինք հիշել, որ Հովոն էր մի պահ եկավ Արտաշից հետո, եկավ եւ դարձավ մյուս Բոբոշն ու Գուգուշը, երկու թզուկներ էին, ու Մարջանը այնպես իմպրովիզներ էր անում, որ ես այդ ցրտին չէի կարողանում ինձ զսպել, ու ահա որ ծիծաղում ենք, դե խայտարակություն։ Ծովի զարդ, ասում են Մարջանը։ Շնորհակալություն։ Մարջ, ինչ են իրենցից ներկայացնում խեցգետինները։ Օ, երկու խեցգետին։ Շատ վտանգավոր իմիջիալյոց կոմբինացիա է, մեկից ավել արդեն վտանգավոր։ Մենք կամ պետք է իրար սպանեինք, կամ լինենք ընկերներ։ Ես ինքան ուրախ եմ, որ մեզ մոտ երկրորդ տարբերակն է։ Այո, մեզ մոտ հենց սկզբից այդ երկրորդ տարբերակն է եղել։ Իրական խեցգետներ չափազանց բարդ նշան են ամբողջ աստղային այդ համաստեղության մեջ։ Ենթադրում եմ, որ ամենազգայունները։ Հա, այո։ Իսկ ո՞նց ես դու զգում, ասենք աշխարհում ինչ որ լավ թե վատ բան երբ կատարվում է, դու զգում ես նախապես, թե այդ պահին, թե սիրտդ է բանականություն, ո՞նց ես զգում։ Ինչ որ ենթագիտակցությանս միջոցով է ամեն ինչ լինում, կամ երազի միջոցով է լինում դա, կամ միտք է ցակում, ենթադրենք ինչ որ մի նախատեսություն այսպես ուղեղիդ մեջ դասավորում ու դա կատարվում է։ Հա, դա շատ է լինում։ Միջալուծ համաշխարհային շատ բաներ էլ այդպես կապում են, որովհետև լինում է։ Եթե ուրشادիր լինեմ, ուրشادիր չեմ էլ ուզում կենտրոնանալ, որտեղ դա երբեմն ինձ խանգարում է։ Գիտեք ինչ նոր մտածեցի։ Ասում եմ, ես ինձ Wi-Fi-ը պիտի ես անջատած բան, որ հանգիստ ապրեմ։ Հա, որտեղ հենց մի անում է, երբեմն
Շատ ծանր էր։ Ես առաջարկում եմ մի քանի րոպեից հետո, մարջի հետ շարունակենք խոսել, մեր հերոստադիտող հետևորդներից մեկին միանանք, որպեսզի մարջին տա հարց։ Բայց քանի որ մարջը բացառիկ ու քիչ դերասանուհիներից է Հայաստանի Հանրապետություն գործող, որին իսկապես արժի տալ մասնագիտական հարց, ես առաջարկում եմ, որպեսզի դուք հենց այդպիսի հարցել պատրաստեք, նորմալ կոկիկ որակով հարց, որպեսզի հա էլի ճիշտ հետաքրքիր պատասխան ստանանք ու հասկանանք մարջին։ Իսկ մինչև այդ ես տեսա, որ մեկը գրում էր հարցուներ, բայց ամուսնացած է, չէ՞ մեր մարջը։ Մարջ, արի խոսենք Ալենից։ Այո, բայց քո դեմքից դա երևում է։ Ընդ որում դրական իմաստը, որտեղ կան մարդիկ, ում դեմքից բացասական առումով է երևում, որ նրանք ամուսնացան, որովհետև ջղոյն են, ջղող են, հա, տխուր բան է։ Բայց Մարջ, Ալենը շատ հավասարակշռված, շատ ստաբիլ, արվեստի հետ կապ չունեցող, ո՞նց եք դուք իրար գտել։ Ես հումանիտար եմ, ինքը թիվ է, այդ շատ լավ է, մենք այսպես իրար լրացնում ենք, ինչ որ տեղեր էլ, ես իրենից նախ շատ բաներ ունեմ սովորելու, ինքը շատ հետաքրքիր մարդ է ու ամեն աստոր ես նոր բաներ եմ բացահայտում իր հետ, չգիտեմ, գիտելիքների առումով, իդեպ խոստացել եմ, որ այս տարի գերմաներեն եմ սովորելու, եթե դու ինձ նայում ես, Ալեն, ես կսովորեմ լուրջ եմ ասում, շատ կարևոր է գերմաներենը, որովհետև դժվար չի հավատա, շատ հետաքրքիր եմ, ինչ այդ գերմաներեն մի տեսակ այսպես ծշնամու լեզու էր նստած մեր մեջ, հա, պատերազմական ժամանակներից սկսած, համաշխարհային պատերազմի հետ կապված, այսպես մի տեսակ ծշնամական եւ կոպիտ մի բան կա այդ լեզվի մեջ, ըստ իս, այդպես էր ինձ մոտ նստած, բայց երբ որ լսում եմ ինքը խոսում է եւ հաճախ է օգտվում գերմաներենից, այնքան եմ սիրում այդ լեզուն, շատ ուզում եմ սովորել անպայման։ Իսկ Ալենի հետ որտեղ եք հանդիպել, որտեղ միացել նանգներում Վահիկն է ծանոթացել մեզ Փիրամզեի, եթե Վահիկը մեզ տեսնում է, բարև, սիրելիս, կարոտել ենք քեզ շատ, Վահիկը ծանոթացրեց, ինքը Վահիկի ընկերն է, իրանահայր են, բնականաբար իրար հետ շփվում են, այդպես, ես այնքան եմ խոսել սրա մասին։ Պապա, լույս վառեցի, հա, շատ լավ լույս է, կներեք, որ լույսի պակաս կար այսօր, հա, պաստորեն, այսպես, իրանագույն լույս, այսպես լավ է։ Լույսերը տվեցին հենց նոր, ասացի Վահիկ Փիրամզեի, հիշեցի, որ լույս ունեցա։ Մարջ, Ալենին չէր վախեցնում կամ չի վախեցնում արդյոք քո մասնագիտությունը։ Հե, բացարձակ։ Ինքը շատ այնքան թեթև մարդ է, շատ հանգիստ է ամեն ինչին վերաբերվում ու առավելևս իմ մասնագիտության։ Ես ամբողջ կյանքում ուզել եմ կողքից ունենալ մեկը, որը հանգիստ կվերաբերվի իմ մասնագիտությանը։ Հանգիստ մի քիչ լինում է, երբ որ նկարահանումների եմ լինում, մի քիչ որը գիշերվա հազարում է վերջացնում, այո, լինում են դեպքեր, որ շատ գող չի մնում ինձնից այդ առնում, բայց զուտ մասնագիտությանը շատ դրական ու լավ վերաբերում։ Ես կարող եմ, չէ, հիմա բամբասել, քանի որ ակնհայտ այստեղ է իմ ընկերուհի, ես կարող եմ ինձ թույլ տալ դա ասել, ուրեմն Անհայտ բաժանորդը ֆիլմը, ի դեպ այսօր արդեն մայիսի 22-ն է, կարծեմ, արդեն հա, շուտով կդառնանք 22-ը, ուղիղ մի տարի առաջ հենց այս օրերին մենք շատ ինտենսիվ նկարահանում էինք Անհայտ բաժանորդը ֆիլմը և ջերմ ողջունում ենք մեր բոլոր գործընկերներին, Վապկենին, Չոբանյան, Խորեն Լևոնյանին, Անի Խաչիկյանին, մեր արևային ընկերուհուն, Արտուրին Մանուկյան, Արտուրին Մանուկյան, հա, ես ցավում եմ, որ նա չկա Instagram, որովհետև սիրով կկապվեի նրա հետ էլ, եւ Արմանին Միտոյան, մեր պրոդյուսերը, եւ իհարկե Արշալույս Հարությունյանը, որը կարողացավ մեզ բոլորիս համատեղել, միատեղել, Սոս Ջանիբեկյանը, չէ, ես չեմ մոռանա, հավատա է, հերթով կթվարկեմ, բայց եւ Հրաչի Քեշիշյան, որը նկարչությամբ էր զբաղված ֆիլմի եւ շատ կարեւոր գործառույթ ուներ մեզ բոլորիս խաղաղեցնելու, էքսենտրիկ։ Եվ այդ օրերին Ժողովուրդ ջան, այս անձնավորությունը գիշերվա հազարին գնում էր տուն եւ դեռ Ալենը պիտի չբողոքեր, բայց չէր բողոքում, չէ՞։ Չէր բողոքում ու մի օր էլ հիշում եմ, գնացի տուն էլի շատ ուշ էր, ուշ ժամ էր,
ասաց ես տոմս եմ առել, ասում ուր ես գնում, ասում ես լիքը գործ ունեմ, եկել մեստեր նստել եմ, ես գնում մյուս օրը գնաց, բայց մեկ շաբաթ հետո վերադարձավ, որտեղ իրոք Եվրոպայում գործ ունեմ, ոչ ոչ որտեղ ամենակարևոր գործը ձեր երկուսի կյանքում դուք եք, այ այդպես միանում ենք հարց տվողի, տակ տեսնենք ով կա, ով կա, ասենք Ռուզաննա Կարապետյանին ենք հենց հիմա մենք միան Ռուզաննա, մենք լսում ենք ձեզ, ուր եք, միացեք, չկաք, խնդրում եմ ձեր խցիկը ինչ-որ մի բան կանեք, որպեսզի մենք ձեզ տեսնենք, չկաք, այդ ինչ-որ ձայներ լսում, հա, թեթև խշխշոց, անջատենք, որովհետև կներեք, որ չկաք, կներեք, որ չկաք, գիտեք, որ ես կապը անկապ է, դրա համար ունենք այն ինչ ունենք, լավ, երկրորդ փորձն ենք անում, Աննա Բալյան, խնդրում եմ Աննա ջան, ձեզ ենք լսում, սպասում և հույսով հավատում, հասկանեք, որ կապ եք անում, բարի երեկո, բարի երեկո, բարի ու, կներեք, Մալուսը Վառան, դուք մթության մեջ եք, նայեմ Աննա ջան ես, ինչպես եք, լավ, շնորհակալ եմ, Աննա ջան, քան ժամանակ, լավ, շնորհակալ եմ, Աննա ջան, քան ժամանակ, անջատեք ձեր կողքի մյուս հեռախոսը, անջատեք ձեր կողքի մյուս հեռախոսը, հա, մի օպե ես AirPods արագ դնեմ, չի արձագանքի, հասկացա, հա, բալես, հա, բալես, անջան, լսում ենք ձեր, Աննա ջան, լսում ենք ձեր հարցը, նախ, միջև հարցը, մի քանի բան ասեմ, շատ լավ եթերներ եք անում, Նազենի Հովանեսյան, շատ հետաքրքիր, շնորհակալություն ձեզ նման էմոցիաների համար, հետ ուզած, եթե կարելի ասեմ, անհայտ բաժանորդը, շատ ճիշտ է, իմ տարիքյան եմ կիշտ մեծ ֆիլմեր, պես դիտել եմ, շատ ինձ շատ դուր եկավ դերասանական խաղը, զգացում եմ, որ մեծ աշխատանք է տալված, շնորհակալություն բոլոր թիմին ձեզ նման լավ ֆիլմ մատուցելու համար, շնորհակալություն, ձեզ հիմա կարող եք դուք երկուսով էլ պատասխանեք, հա, առանձին ձեզ համար, ինչն է ձեզ ոգևորում այդքան, որ դուք ամեն անգամ, ասենք ձեզ վատ բաներ են գրում ինչ-որ տեղ, հա, բարձրական կոմենտներ, չգիտեմ, այդպիսի բաներ, ինչն է ձեզ ոգևորում, որ դուք դրանից չեք ընկճվում ու փորձում եք ամեն անգամ այսպես ուժ գտնել ձեր մեջ ու շարունակել ձեր աշխատանքը այդպեսի ոգևորելի, Աննա ջան, շատ լավ հարցեր, իսկական կարգին երեխա, մենք համբուրում ենք ձեզ լավ որակով հարցի համար, շատ նրբազգաց էությանը ձեր ծնողներին ենք շնորհակալություն հայտնում, որտեղ այդ էությունը ընտանիքից է գալիս, նախ, և անջատեմ ու պատասխանենք, հա, Աննա ջան, մերսի շատ հարց, շատ շնորհակալություն ձեզ, բարի եթեր, անխափան եթեր եմ մաղթում, անջատ շնորհակալենք, Աննա, եթե Արայժմ, Արայժմ, ոյ ջանա, ինչ լավն էր, սկսում ենք հեզնից, իրականում շատ լավ հարց էր, իր տարիքի համեմատ հետաքրքիր խորացել էր ու հետաքրքիր, իրականում շատ դժվար է, բնական է, յուրաքանչյուր դերասանի համար, մասնագետի համար, երբ որ քո մասնագիտությունը, քո անձը, երբեմն նույնացում են քո մասնագիտության հետ, սկսում են ինչ-որ, հա, այդ դուք ասացիք, վատ կոմենտներ, վատ բաներ են գրում ձեր հասցեին, բավական դժվար է, իմ դեպքում մի փոքր
Ես կարող եմ մի քիչ վերապահում ասել, որ քեզ այդքան չեն ինձ թաղում, չեն թաղել, այո, իսկ քեզ ուզում եմ բարոկտավորել, քեզ այդքան չեն թաղում, այդպես է։ Այս հարցին ավելի խորը պատասխանի Նազենին, ես վստահ եմ, բայց նաև Նազենին ճանաչելով իմ հա կոլեգաներին, ընկերներին, որոնց այդպես այսպես փոքրիկ չաքուչի առած նրանց ոտքերի տակ անընդհատ այսպես բաներ եք անում, դա շատ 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 վատ բան է, եւ դրանից հետո ուժ գտնել, նորից խաղալ, դա սիրելն է քո մասնագիտությունը, այնինչ դու անում ես, եւ ինչ որ առումով հեռահար այսպես դրական նպատակներով ես անում, մտածելով որ այս մի անգամ կհաջողես, եւ այս մի անգամ ես մեկ անգամ կապացուցես, որ դու լավ նպատակներով ես այստեղ, այստեղ միայն այն չի, որ մենք ահավոր շատ սիրում ենք, որ մեզ ճանաչում, միայն դա չի, մասնագիտությունը սիրելն է, եւ փորձել այդ մասնագիտության մեջ անել լավ բան, իսկ լավ բանն այն է, որ տալ հանդիսատեսին, հեռուստադիտողին այն դրականը, այն ամենաամենան, որ արվեստից պահանջում է սովորական նորմալ մարդը։ Մարդը գեղեցիկ ու շատ հստակ ձևակերպեց, բայց ես ուզում եմ նախ հիշեցնել, որ մեզ միացավ օկտատեր հետևորդ, ես կասեի երիտասարդ, շատ երիտասարդ սերնդի շատ լուսավոր ներկայացուցիչ Աննա Բալյանը, եւ տվեց հարց, թե ինչպես ենք մենք կամ որտեղից ենք մենք ուժ գտնում շարունակելու ապրել, ստեղծագործել, ինչ որ բան արարել, երբ մեզ հաճախ անընդհատ վատաբանում են կամ վատ մեկնաբանություններ են գրում, ընդ որում հավատացեք հիմնականում անհարկի։ Ես կասեմ մի բան, սիրուն Աննա, ինձ օրինակ շատ է օգնում լավ խոսքը, որովհետև վատ խոսքը չես կարող վերացնել, բայց կարող ես ստեղծել հավասարակշռություն լավով, եւ որքան տեսանելի ու շատ խոշոր մեծ չափսի վատը, նույնքան ուժեղ մենք պետք է ընդգծենք լավը, լավ վերաբերմունքը, շնորհակալ վերաբերմունքը, լավ խոսքը, իսկական ծափահարությունը։ Գիտեք, եթե որևէ մեկին, մեր որևէ արած գործողություն, լինի դեր, լինի մեսենջերով պատասխան, կամ ինչ-որ հոգեբանական տարբեր խնդիրներ ունեցող մարդիկ ինձ հազար մի հարց են գրում, վստահ եմ արժանին են, ես չեմ զլանում ու պատասխանում եմ, այնքան որքան ունեմ ժամանակ, հնարավորություն կամ օրը ունի ժամ, հա։ Եվ եթե որևէ մեկին դա գոնե մի քիչ օգուտ տալիս է, կամ հուսահատության այդ խորխորատներից անում է դուրս, ուրեմն մենք իսկապես ուժ չենք ապրում, եւ դա է ուժ տալիս։ Ուժ է տալիս այն, որ դու կարող ես պատահաբար մի օր հանդիպել փողոցում իսկական հանդիսատեսիդ, ոչ թե թաքնված ինչ որ տարօրինակ էջերի հետևում, ենթադրում եմ իմ պոտենցիալի խնդիրներ ունեցող տարբեր երբեմն հնարական ծեր ներկայացուցիչներին, ցավոք, այլ իսկական հանդիսատեսիդ ես հանդիպում, եւ նրանք ես ասում են այն ամեն ինչը զգում են, նրանք ես տալիս են սերը, այդ սերը վերցնում ես, ամբարում ես քո մեջ, պահում ես, որ երբ որ սկսեն հարվածել վատ խոսքերով, դու չկոտրվես, դա է ուժը միակ, այդ բալանսի մեջ է աշխարհի ուժը առհասարակ։ Եվ եթե ես միշտ ասում եմ, այլ ընտրանքը որն է, կամ կոտրվել, ոչ թե թուլանալ, այլ կոտրվել, սպառ հուսահատվել, գլորվել անդունդը, կամ ավելի ուժեղանալ, ես ու մարջը, մենք ընտրում ենք միշտ ճանապարհը, ուժեղանալու, չգիտեմ կարողացա պատասխանել թե ոչ, միանանք ուրիշին, այո, ուժ դրական մեկնաբանություններից, Լուսինե Բարսեղյան, մենք ձեզ ենք միանում, Լուսինե ջան, բարև ձեզ, բարև սիրում բարը, ես հաճախ եմ դիտում ձեր լայվերը, Նազնի, եւ կուզեմ ասել ձեր շնորհակալական խոսք, որ մեր ժամով ժամը 10-ից ես տենց ունեմ գործ, դիտում եմ ձեզ, հարց անկեց ասես չի մտածել, բայց լավ, նա դեր, որը ձեր իսկ Մարջան Ավետիսյանին շատ մոտ է եղել, այսինքն ձեր կատարածներից, որն է ձեր սրտին մոտ դերը, որը շատ նման է եղել հենց ձեզ։ Անջատեմ Լուսինե ջան, որ ճարցակա։ Լավ, արդեն։ Նորակալություն։ Նորակալություն։
Լուսինե Բարսեղյանը շատ պայծառ բալա, տվեց շատ լավ հարց, գիտես անակնկալ կերպով միանում եք, չհասկացա ինչու է ժամը 10-ին, հավանաբար Ռուսաստանում եք, ենթադրում եմ, որովհետև մեկ ժամվա տարբերությունը, ասած ժամը 10-ից, ու եթե դուք ապրում եք ոչ Հայաստանում, ապա կրկնակի հուզի չէ ըմբոստը, որ դուք այդքան գնահատող ու պատրաստական եք, ինչպես տեսնում եք տարիքը բոլորովին կապ չունի, որ ասենք երիտասարդը ինչի հասկանում է, չէ, չէ, դա մարդու տեսակ, մենք այսօր դա ենք խոսում, մարդու տեսակ է, ասա, տիկին համարը նման է քեզ, ինչ որ արումով այո, հա, ընդհանրում դավարան է, այն որ խոսքերը ասում է, սիրում եմ իրեն շատ, եմ սիրում ձեզ պատկերացնել, հա, երևի դավարան է ինձ ավելի շատ մոտ, հենց այն ինչ որ ինձ մեջ կար այդ շրջանում, այդ զգացմունքներից ու զգացողություններից էինք այսպես ասած, ոգևորվում, չէ, պատրաստված, ստեղծված, հա, կերտված, կերտված, շատ բարձր բառը ես չեմ օգտագործում սովորաբար, ոչինչ, մերոնք սովոր են, Մարջանը շատ լավ դերասանուհի է, դուք նրան պետք է դե, եկեք խոսենք արա Գեղեցիկ և Շամիրամից, ես չեմ կարծում, թե երբևէ լարիտ կլինի, մենք էլ դիզնես խորեն մեզ դիտում է, ես չեմ, դժվար, խոր ուր ես, խոր ջան, խորենը իդեպ խաղում էր արա Գեղեցիկում, արա արքա, արա Գեղեցիկ, բարձ բոլորի մասներով, խորենը մտնում էր բեմ, ու մեր են ամբողջ աշխատանքը անիմաստ բաներ դարում, թե մեր ջուրը, մեր հանդիսատեսը հետաքրքիր ձևով տղամարդա մեծ արել, դա պետք է արձանագրել, բայց ինչ էինք անում, ես օրինակ Շամիրամ էի և բնական էի չունեի հանդիսատեսի պաշտպանություն նուրսերը, որովհետև դե վհուկ ըն Շամիրամ, որը եկել է, բացասական է կերպար, բաց կերպար չէ, շատ սիրելի կերպար է ինձ համար և պատմական էլ հետաքրքիր պերսոնաժ է շատ, դու մոռանում ես ծափերը, ոնց են քեզ ծափահարում, շատ բաց, շատ լավ, շատ լավ, պիտի ցույց տա, դուրս էր գալիս, ուրեմն ով ասես, ծափահարությունն է, դե դուրս էր գալիս բնականաբար Մարջանը, ավողովացյան էր, որովհետև նրան նույնացնում էին նաև Նուարթի հետ, ոչ միայն նա շշմելու խաղում, այլև նրան թե կարծում են, որ մեծն Նուարթն է վերակենդանացած ու շատ բարոյական, ճիշտ լավ գեղեցիկ նկարագրով, իր թավ ձայնով, խաղաղությամբ, ես դուրս էի գալիս ես, Շամիրամի դեմքով, ուրեմն ինձ ծափահարում էին, այն գժական, որակով հասկացող մարդիկ, որոնք հասկանում են, որ ես դեր եմ խաղում, ոչ թե Շամիրամն եմ, որ ինձ բայց դու մի ուրիշ բան ես մոռանում, իրենք չէին ծափարում, որովհետև դու հաջողել էիր, այո, հա, էլի, հենց է, այդ չարությամբ հաջողել էիր, այսինքն այնքան էի բացասականի մեջ ճշմարտել, մարդիկ խորացել էին, որ դես Շամիրամն է պետք չիրացավտարվան է, գալիս իրեն ծավ չտան, ու դու գիտես դա այն հետ, 2007 թվական, դա այն էտապն էր, երբ համատարած սերիալ էր, սերիալ ամեն տեղ աշխարհը բացվում էր, ավելի ներկայացումներ, թե կոմերցիոն, թե տարբեր շատ քիչ էր դեմ, հա, ինչ-որ տենց one period էր անհասկանալի, և ինչ-որ կատարվում էր սերիալներ, սերիալներ նայել էին, Նայիրի Զարյանը չէինք արթացել, Նայիրի Զարյանի այդ վեպը չէինք արթացել, և երբ որ արա Գեղեցիկը մահանում էր, ու ես լացում էի, ողբում էի, հոգի էի տալիս, սիրտս հանում դնում էի բոլորի առջե, խորը պարկած մենակ մի բառ էր ասում, Նուարթ, ըստ դերի, ըստ իր սրտի չէ, ըստ իր դերի, որտեղ իր սրտով պետք է որ ասես Շամիրամ, այդ բյութը որտեղ ես էի շատ, գիտես իրեն շատ ըստ գործի, ըստ գործի Շամիրամ գիտասը, բայց ըստ դերի ասում էր, Նուարթ, ու հանդիս ասրահը, նա իմ այդ անջանքները մի կողմ, այդ մի Նուարթը մեջ, մի պապար, ովացյան էր, շատ անարդար կյանք է դերասանի կյանքը, այս, ու ինչ է ուզում ասել, Մարջը երբ որ խաղում էր Խորենի հետ տեսարանը, ես գալիս ու թաքուն նայում էի, որպես Շամիրամ էի նայում, նայում էի, ու պարկությունս էսպես ակումուլացրած, մտնում էի բեմ արդեն հերձել, արդեն պատրաստ, հա, բոլորին, այդ կանգար, հիշում ես, ինչ էլ հիշեցի, կանգար, դերակատարյան, կամ ու պես գալիս գնում էի, վերջը, կակուսները այսպես ծածանում էի, հիշեցի, բայց դու էլ կանգար, ինչ, ակնթար, բայց այդ ծվաուստից, պաշտակ, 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 չեմ հիշում, ես էլ չեմ հիշում, ինչ կոնտոր, Մարջ, բայց դու էլ էր, չէ իչնում կուլիսներում էինք։ Մենք միշտ կուլիսներում էինք։ Մենք ես հիշում եմ նաև, որ ուշադիր իրար տեքստերի էինք հետևում, որովհետև մենք
բնականաբար բոլոր գիտեն լրթադրումն ընդունված է հուշարարի կարևորությունը եւ հուշարար շատ կարևոր բան է չէ՞ այսօր աբսուրդ է բայց շամանակներից այդպես շատ վաղուց ֆանտաստիկ է դուք մեկը կողից հուշում բայց կարևորը այն է որ մենք իրականություն ենք մենք համարում ենք կոմերցիոն ներկայացում մենք գործում ենք բեմը խաղալիս է դա շատ Պարոնյանի բեմն է այո Պարոնյանի բեմն է եւ մենք իր անպայման հետեւում ենք իր տեքստին փանկած աննա անունով մարդը գրել է հա հա վաշտակ վաշտակ Գիտես իմոն կենքան ուրشادիր են։ Ես գիտես որ չունեմ սխալվելու իրավունք։ Նրանք են ինձ դարձրել այդպեսին, կամ ես եմ իրենց հետ ձևավորվել չինի։ Բայց լավ է, սովորում ես, չէ՞։ Հա, բայց ուզում ես մեկ-մեկ։ Մենք էլ ուզում ենք դուզիկ։ Լավ ժամանակ։ Հարց Կարինե Սուքիասյանից։ Մարջան, եթե չլիներ դերասանական ասպարեզը, ի՞նչ ասպարեզ կնախընտրեիր։ Եթե նկարելու շնորհք ունենայի, երևի դիզայներ կդառնայի։ օգտնային մոդելավորում։ Որովհետև սիրում եմ, մինչև հիմա անում եմ այնպիսի բաներ։ Իդեպ այս ընթացքում, այս կորոնայի շրջանում ես կորոնա այդպես ամուսինս ասում, կորոնա դեռ մնացել է կորոնա։ Ես այս ընթացքում կարել եմ կորոնա։ Ասում եմ կորոնա։ Ու եթե որ այդ բան դիմա դնում եմ, ասում եմ կորոնա։ Վրեհում նայես։ Կտակի անում։ Ես այս ընթացքում իմ հագուստները մի քանի չափս փոքրացել եմ, այսպես ասած, նիհարել եմ եւ Սիրում բաներ ունեմ, որ ուզում եի հագնել եւ այս ընթացքում այդ իմ երազանքը կարել կտրել եւ այլն իրականացրեցի վերջապես երկար ժամանակ կա։ Ահա մի քանի ձեռք անկողին եմ կարել։ Լուրջ ստրոճկա էս արելի։ Ամեն ինչ, ձեռքի կարի մեքենա է։ Եվ նաեւ կարել եմ մեր ննջասենյակի վարագույրը։ Մի հիանալի կին։ Մի հիանալի անձնավորություն։ Մի հրաշքանձը։ Դուք հասկանում եք մենք ինչ ենք կորցրել։ Եղել է այնպես, որ Ուզեցել եք նմանվել։ Կա ինչ-որ մեկ ու ցանկացել ես նմանվել երբ։ Ահա, երբևէ մեր ստրիպին։ Շատ վերևներից եմ բռնացրել, բայց ուզել եմ նմանվել։ Բայց գիտես, որ դու քո դերասանական տեսակով ու կարողություններով ընդհանուր առմամբ այդ սերնդի բոլոր բառ ներկայացուցիչներից ու մեծ բաներ, նույն Ալիսը Ֆրենգլիֆից, նույն հա, այն որ պահիտակ երբեք չի զլանա աշխարհի լավագույն խոսքերը։ Բայց ես ճիշտ եմ ասում, ես հոսո չեմ ասում, ով սուտ ասի, թող մազերը սպիտակ է։ Տեսնենք, ոչին սլիպի, սլիպի լյուդի վի։ Սլիպի է, սլիպի լյուդի վի։ Աջեսկա։ Ոչ մի տեսնեմ։ Հա, ինձ նկատի։ Ականցը դիր։ Չէ, այդտեղ փայլ ենք, դրա համար։ Հա, բայց Գյումրիում եղել եք, ոչ իհարկե, Օսանա ջան, երբեք։ Գյումրիում իհարկե եմ։ Ա Գյումրիում ենք խաղացել Արագեղեցիկ եւ Շամի։ Չէ, ո՞նց կարելի է նման հարց տալ մեզ հիմա, այս երկուսից նստած Օսանա ջան, ո՞ր մոլորակից եք դուք, բալիկ։ Դե ո՞ր չեմ ճղայնանում։ Եղել ենք, եղել ենք։ Գյումրիում ո՞նց կմարդ, այսինքն մենք ապրում ենք Հայաստանում, ժողով։ Կա հայր չի եղել։ Չայ կա, որ չի եղել իդեպ շատ։ Ու նորմալ է, բայց մենք մամուսին Սամոսյանք Եվրոպայում եմ ապրել, Գյումրի եմ տարել։ Գալուց հետ։ Որովհետեւ մենք սիրում ենք ամբողջ Հայաստանը տեսնել, ճանաչել եւ գործի բերումով եւ առանց գործի եւ ընդհանրապես ոնց կարելի է չգնալ ամենակարևոր կետերը գոնե տեսնել, ճանաչել։ Գոնե էլի, տաղանդավոր Մարջան, քեզ շատ պուպուշ բաներ են գրում Մարջանյան։ Նայվ ընդ իր մարդը իսկական ընկեր է, այո, այո։ Միանում եմ, տեսնենք ով կա։ Տեսնենք։ Միանում եմ Նարինե Ագանեսյան։ Նարինե Ագանեսյան, ես միանում եմ ձեզ։ Ես եմ կորոնայի։ Բարի օր։ Բարև ձեզ։ Ինչ լավ է, որ պատրաստված, կոկի, առանց բանի։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք։ Մերսի։ Լավ։ Լսում եք ձեր հարցը, Նարինե ջան։ Ես օրինակ ուզենայի իմանալ, եթե հնարավորություն ունենայիք դուք Մարջան Հոլիվուդում նկարվելու, Որ դերասանի հետ կուզենայիք նկարվել կամ Հայաստանում, թե կուզ թատրոնում կամ սերիալներում, ասեմ, որ ձեզ շատ-շատ ես սիրեցի եզրագծից այն կողմ, Լիայի, հա, շատ-շատ, ինձ համար ձեզ բացահայտեցի, ու այդ ժամանակվանից չգիտեմ, իմ ամենասիրած ձեր դերակատարումն է։ Մերսի շատ, շնորհակալ եմ, ապրեք։ Նազենի ջան, ձեզ էլ շատ-շատ սիրում ենք, նայում ենք ձեր եթերները, միշտ, երբ ստացվում է,
Լավ նորակալ եք։ Միշտ երբ ստացվում։ Ձեզ մերսի արդյունքը։ Նա փորձեմ պատասխանել։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մերսի Նարինե ջան, ու ինքան լավ է որ պատրաստված եք ու մենք չունեցանք տեխնիկական խնդիր։ Տեսեք, զգացված եմ շատ։ Լսում եմ քեզ։ Ում հետ կուզեի խաղալ։ Դե աղջիկ թե տղա։ Ոխ, ես գիտեմ իր հետ։ Ես գիտեմ ում հետ կուզեի խաղալ։ Բայց չեմ ասի, դու ասա հետո ես։ Ես նորերից։ Հներից Շոն Պենն է շատ հետաքրքիր։ Շատ, շատ ահավոր հայտնիչ։ Ուղղակի հիմնա չէ։ Չէ, ասածս այն է, որ կարող այս երիտասարդները նորերը կարող այդքան շատ լավ չգիտեն Շոն Պենին, բայց շատ հետաքրքիր դերասան է։ Բարևներ Թեհրանցիներին, ողջույն։ Ողջույն։ Եվ Գյումրեցիներին։ Մերոնք են Թեհրանցիներ։ Բոլորը, բոլորը։ Ալենի, ես մեր Ալենը։ Թեհրանից։ Նա ուզում եմ հիշեմ, այնքան լավերը կան։ Դու ֆիլմը հիշի, օրինակ ինչ տիպի ֆիլմ։ Ըստ ֆիլմի կհիշես դերասանին։ Ասենք, չգիտեմ, Բրեդ Պիտ։ Ուշում եմ էլի։ Բրեդ Պիտը։ Ես չեմ ուզում Բրեդ Պիտը խաղալ, որովհետև կսիրահարվեի ու այդպես անիմաս բան կդառնար։ Իսկ ես չեմ սիրում գործը խառնել անձնականի հետ։ Բայց ես գիտեք ում հետ կուզեի խաղալ։ Հա։ Քևին Սպեյսի։ Օ՜, հա, լավ։ Քևին Սպեյսի։ Ու եթե լիներ կարտիճնի դոմիկի նման, այսինքն այդքան սուր, այդքան շերտերով, բազմակի, չգիտեմ, մի շշմելու սցենարային աշխատանք է։ Ու Քևին Սպեյսիի պես դերասանի հետ դու հաստատ կաճես։ Կան դերասաններ, որոնք ընդգծում են քո կարողությունները, որովհետև վատն են։ Կան դերասաններ, որոնք ընդգծում են քո կարողությունները, որովհետև քեզ բարձրացնում են իրենցով։ Ինձ մեկ էլ գիտես ով է շատ հետաքրքիր, հիշեց Ֆասբենդը։ Շատ հետաքրքիր։ Հա, ամառ ինչ հետաքրքիր ու տարբեր է։ Հա, ես տարբեր ֆիլմեր եմ պատկերացնում դերասաններին։ Հայերից իմ ամենասիրելի դերասանների հետ համարը խաղացել եմ իմ սերնդակիցների։ Կպատմես Բաբկենի հետ խաղա, ինչ էր։ Բաբկենի հետ շատ հետաքրքիր էր։ Ինքը այն խաղընկերն է, Բաբկենը Չոբանյան, որի կողքին դու չես կարող այսպես բան լուզերություն անել, չես կարող։ Դու քեզ պիտի կարգին պահես, պիտի լինես վիճակի մեջ, պիտի, այ, որտեղ դու իրեն խանգարում ես, եւ նա որպես դերասան այդ պահանջը ունի իր դիմացինից, եւ դրա մեջ նաեւ լավ բան կա, որտեղ քեզ միշտ պահում է վիճակի մեջ, եւ դու հանրա չես լողոզում, չես կորցնում գիծը։ Ես հիշում եմ ամբողջ անհայտ բաժանորդի ընթացքում նկարահանումների, երբ որ ազատ ժամանակ էր լինում, մենք անընդհատ այդ վիճակի մեջ ենք շփվում, որ ինքնին ամուսինն է, ես իր կինն եմ, եւ մենք այդպիսի հարաբերություն ունենք, մեր հարաբերությունը լավ չի։ Եւ այդ ամենը արդեն կադրում, երբ որ ասում են բրեյք եւ այլն, արդեն վիճակի մեջ ենք երկուսս։ Քեզ շատ սիրում եմ, Բաբ ջան։ Մերսի քեզ, լավ աշխատանք եմ։ Իդեպ նույն բանը Եղնիկների կածանում կար Խորեն Լևոնյանի հետ։ Ինքն է, երբ որ վիճակի ընդհանրեն կադրից դուրս եկան, բանջարդում ենք դուրս ենք գալիս, ես այդ ընթացքում հիշում եմ շատ սարսափելի խաղ ունեին, հյուրախաղեր ունեին եւ այլն, բայց ինքը էլի ինչ-որ կերպ պահում էր քեզ վիճակի մեջ, այսինքն անգամ այն ժամանակ, երբ որ դու պիտի հանգստանաս, խաղընկերդ քեզ պահում է այդ վիճակին, շատ կարևոր բան է։ Մերսի, ես չգիտեմ, շատ քիչ մարդիկ կան, որոնց հետ չեմ հասցրել խաղալ, ավելի մեծ սերնդի ներկայացուցիչներ։ Հիմնենք էլի։ Ես տեսա մեկը գրել էր Ջուդլո, հա, Ջուդլոյի հետ ես կխաղայի, ինչո՞ւ։ Օ, հա, Մալադոյի պապա։ Դե ոչ միայն, ընդհանրապես Ջուդլոն, գիտես, մեկ էլ ինձ շատ հիտարվում կա, որ բան ենք ֆոտոգրաֆ է այդտեղ։ Չեմ կարող այդ ֆիլմի անունը չեմ հիշում, այնքան լավ։ Ես մեկ էլ որ հետաքրքիր, մենք անընդհատ տղամարդկանց ենք, չէ՞, հողում անում, բայց պետք է կանանց էլ։ Ես кайֆով ու մեծ սիրով կխաղայի Meryl Streep-ի հետ։ Դե շատ կուզեի, շատ։ Մարդ, դու որ խաղաս, ես կգամ Meryl Streep-ի հետ կուզեի խաղայի նաև։ Հետաքրքիր դերասանուհի շատ ժամանակակիցների։ Հասցրել եք Ալենի հետ ֆիլմեր նայել ես ընթացքում։ Հա, մի շատ լավ ֆիլմ կա։ Բրեդ Պիտն է միջալուծում։ Այնպիսի ազդեցություն ինձ վրա թողեց, ես հիմա կարող եմ այդ ֆիլմը հիշել անունը, որ նա ասի, հիմա կպատմեմ, երևի կհիշես, խաղում է
Չեմ կարող անում իշենած այդ հավեն, տարիկային, տարիկային հավությունը։ Լավ, ես անպայման մեջի լրա կդնեմ պասենք ես դրամասին և կուզեի Netflix-ին է շատ հին ֆիլմ է, Netflix-ում կա վստահ եմ։ Այսինքն բազմասերիանոց։ Չի, մեկ ընդհանուր։ Լավ, մետրաշ, գեղարվեստական ֆիլմ։ Լավ, այստեղ իհարկե գրում են հետաքրքիր հարցեր նաև նրա մասին, թե թատրոն թե կինո, եթե թատրոն կամ կինո, ապա ինչու, բայց ինձ թվում է այդ հարցը շատ լսիրարի պատմենք մեր վերջին ներկայացման մասին, անհայտ բաժանորդին եւ այն փոքրիկ միջադեպի, որ եկավ բեմով։ Էդ ինչ, էդ պիտի պատմենք։ Ես վստահ եմ նամակին կրնեմ, որոնք դալիճում եղել են եւ կհիշեն դա։ Ես պիտի նախ սկզբում ասեմ շնորհակալություն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, անհայտ բաժանորդը ներկայացման, միակ ներկայացմանը մեր ֆիլմի ներկայացած բոլոր հանդիսատեսին։ Ես երթվում եմ, չէ, Լոսի հանդիսատեսը միշտ է ջեր, անհավանական ջեր, ես ասում եմ, թերանցիները ու այնտեղ դրիվ ուրիշ ջերմություն է, բայց գիտեք ինչ ուշադրությամբ այդ մեծ ահռելի սրահում, որովհետև շատ մեծ էր դրամատիկական ներկայացման համար, այդպիսի կամերայի ներկայացման համար շատ մեծ էր հանդիսասրահը, ու մենք գոռալով էինք խաղում։ Բարև, կներեք, մոտավոր է դες, ինչու մեկը հիմա գրեց, հա՞։ Գոռալով էինք խաղում, խնդրում եմ ձեզ։ Միջալի տար հանդիսատեսի պահանջներ եւ մենք էլ մեղք չունեինք։ Չէ, նստած որ տեխնիկապես հագեցած է բեմը եւ հանգիստ խոսում ենք, այսինքն տեղյակ չենք, որ այդքան վատ է լսվում։ Ողջույն LA-ից մեզ պահի նայողներին, ես հիշում եմ, որ մենք այսպես բարձր էինք շատ խոսում, մեզ թվեր մեր շատ մոտ էինք բանը։ Հա, բայց բարձր, որ լսեն մինչև վերջ, բայց այնտեղից հանդիսացրա մեր հանդիսատեսը, մեզ էլ հավասար։ Բարձր, չի լս, բարձր։ Շատ լավ։ Ոայ դե բարձր, ոյ, այսպեսի արձագանքներ են մոտավորապես, ինչն է այդ տեսարանը։ Ամուսին Ես տեսանք բացատրում եմ։ Մի բան եմ ուզում քեզ ասել։ Ես պիտի հայտնեմ Նազենին, ֆիլմի այն կտորներ, երբ որ ես ասում եմ, որ Էդգարը գնում է հոկեբանի մոտ։ Մի բան եմ ուզում քեզ ասել, բայց չասես, որ ես եմ քեզ ասել, այսպեսի տեքստ է գնում, Ամուսին գնում է հոկեբանի մոտ։ Ոնդերից մեկը, ոյ, դե բարձր։ Չի լսվում։ Չի լսվում։ Մի բան, նա կարևոր բան կա։ Մարջը այդ տեսարանը միշտ ցածր էր խոսում, որովհետև տեսարանը դա շուկով պիտի ասի։ Բայց նա նաև ցածր էր խոսում, ավելի քան պետք էր։ Նույնիսկ կամերային թատրոնի բեմում էր դա ցածր, երբ փորձեր էին կանը, ու արշան միշտ ասում էր մեր ռեժիսոր Էրեխեթ ջան, բան չի լսվելու։ Տեղից նստած գորանում են բարձր, ու հենց այդ տեքստի վրա մարջը լսիր։ Չգիտեմ քեզ ինչ ասեմ, բայց ամուսինը հոգեբանի մոտ է գնում, այնտեղից չի լսվում ու մարջը պտտվեց հանդիսասրահ, այսպես ասեմ, ասում եմ, ասա, ամուսինը գնում է հոգեբանի մոտ, լավ է, ասում եմ, ամուսինը գնում է հոգեբան, բացատրում է, ու ես, ու քանի որ շատ ծիծաղելի կացություն է, մենք երկուսը սկսեցինք, չէ, ամեն ինչ սկսեց այնպես, որ դու պտտվեցիր դեպի ինձ, որովհետև նա կարծում էր, որ ես կկարողանամ այդքան ինձ զսպել, որ դրի լուրջ մնա, այդ էս էս լուրջ մուրադի դեմքով մնացել, բայց որ մարժը շրջվեց դեպի ինձ, մոտավորապես ես էս էս Ու մեզ հետ ամբողջ դահլիճը, բնականաբար մեր խաղընկերները բեմում են այդ պահին եւ բրավո իրենց, լուրջ սպասում են, բայց դրա ինձ մադամ Տյուսոյի մոմը արցանների դեմքով խեղճեր կանգնել են, դրանից հետո էլ պետք է շարունակենք։ Հիմա որ արդեն տեքստն ասել է, ես չեմ պետք է պատասխանեմ։ Ու իմ տեքստը սենց է։ Օ՜վ Էդգարը, այսինքն ապշահար եմ էլի, որ ոնց իմ ամուսինը միթե գնում է հոկեբանի մոտ։ Բայց ծիծաղից հետո ապշահար։ Բայց դուք պատկերացրեք, մարջի գորալով բացատրելը, լսվեց, որ ըհը, ու ես։ Օ՜վ Էդգար։ Իրական միրգի սարսափելի էինք այդ օրը։ Այնտեղ դահլիճում եղած մարդիկ կհասկանան ինչքան զավեշ տալի էր։ Ինչքան արա, բայց իդեպ ասեմ, բրավո մեզ նաև, որ մենք շատ արագ այդ իրավիճակը փոխեցինք, որովհետև հնարավոր չէ պետք է շարունակել։ Ներկայացման ուղիղ կեսն էր, դեռ պիտի ահագին անցնի։ Ես ուզում եմ ասել, որ երբ որ հանդիսատեսը գալիս է բարի կամքով, բարեկամությամբ ու բարի կամեցողությամբ, երեք անգամ բարի ասաց զգացողություններ։ Նա ամենատեխնիկական այն ոչ այդքան հաճելի պահը, այնքան գեղեցիկ է կարողանում հասունացնել իրենով ու բերել ճիշտ հարթել։ Ես ձեզ վստահեցնում եմ, մեզնից յուրաքանչյուրս ունեցել է շքեղ ներկայացումներ, շատ լավ հանդիսատես,
բայց այդ օրվա ներկայացումը լրիվ ուրիշ կերպ մի ամբողջ կյանք մեզ հետ կապրի։ Եվ ինչքան լավ է, որ դու հիշեցրի, շատ շատ անուշ պահեր կա։ Իսկ հետո հատ-հատ մոտենում էին, ասում էին, ու մի գեղեցիկ ավանդույթ էլ կար, որ պիտի ասեմ, որը մի տեսակ կորել է, գիտեք, Հայաստանում։ Մենք յուրաքանչյուր դերասան հերթով մտնում էր բեմ։ Սկզբում մտնում էր երիտասարդ դերասանուհին, մեր կոլեգան, ողջույնները Ամերիկան։ Հետո մտա ես, դիմավորեցին ծափահարություններով։ Հետո մտավ Խորենը, դիմավորեցին ծափահարություններով։ Հետո առանձին մտավ Մարջանը, դիմավորեցին, հասկանու եք, ու առանձին առանձին բոլորին, ոչ թե որովհետև ճանաչում էին, ոչ թե որովհետև հանրահայտ էինք կամ ոչ, դա ծնողված կուլտուրա է, ինքան սիրում մշակույթ էր, գիտեք, եւ ես շատ եմ ուզում, որ մենք Երևանում դա վերականգնենք։ Мы вас так любим. Спасибо, Розочка. Спасибо огромное. Մարջան, մի հարց ունենք, հեշտ է Նազենիի հետ խաղալ։ Հա, շատ։ Առավելևս մեր վերջին ֆիլմը, ես սրա մասին ասել եմ տարբեր հարցազրույցներում, եթե Նազը չլիներ, ես ամենավերջին էմոցիոնալ տեսանը երևի չէի կարողանա խաղալ, որովհետև իրոք սպառված էի, սարսափելի համված էի եւ մի քիչ էլ շատ էի այդ շատ էմոցիաների մեջ, արդեն լղոզվել ու ինձ կորցրել էի, երբ ասացի, ես չպիտի խաղայի, ես չեմ ուզում այս դերը, ես դեռ հոգեպես պատրաստ չեմ եղել։ Եկավ հասավ վերջին դերը։ Նա էլ ինձ սերից ես բռնեց, ասեց՝ դու հիմա շատ լավ վիճակում ես, հենց հիմա հենց այսպես գնա ու խաղա, որովհետև կիսատ չի կարելի թողնել։ Ընդհանրապես ոչ մի բան ես կյանքում։ Երբևէ կիսատ չեմ թողնել, թողել, բայց այդ ժամանակ կգնային ասում։ Ես գիտեմ, շատ վատ էի։ Ես դրան չվախեցա։ Խիղճից կորցրեց։ Չէ, որովհետև ես նրան գիտեմ, նա գնացող էր, ընդ որում կներեք, կներեք ու հոպ ու կգնար։ Ու գտեցի գնում արդ։ Բայց հետո մի ամբողջ կյանք ինքն իրեն կմեղադրի։ Այդ էլ կա, այդ էլ կա, այդ էլ կա։ Եվ մենք չենք ունենա այդ լավ ֆիլմը, այդ դերակատարմամբ մար։ Հա։ Մեուի։ Ես էլի պերֆեկցիոնիստ եմ մնում։ Մարջանի ձայնը թախծոտ է, չէ՞, Մարջան ձայնը խաղաղ է։ Մի րոպե միանանք, տեսնենք ով կա։ Միանում ենք, տեսնենք ով կա։ Թախծոտ է։ Գեղեցիկ թավ ձայն է։ Մի քիչ թախծոտ գուցե։ Աշխեն Կոստանդյան։ Մեծ սիրով միանում ենք մենք մեր մեյքափ արտիստներից Աշխենին։ Աշխեն ջան։ Չգիտեմ, մեզ հետ ես թե ոչ։ Օրիվ Աշխես։ Բարև։ Մենք շնորհակալ ենք, որ դու հարցի հայտ ես ներկայացրել։ Ինչ անեմ։ Բաբոն ձեզ երկուսիդ միասին տենց սիրում բռնացնեին։ Ոնց եք դուք։ Լավ, Աշ, դու նայել ես անհայտ բաժանորդը։ Իհարկե նայել եմ։ Իհարկե, ես ամեն ինչ նայում եմ ինձ դες հետ կապված։ Իսկ տպավորությունները։ Շատ լավ, շատ, չեմ կարող, հիմա ինչ էլ ասեմ կդառնա մի փոքր, քանի որ ճանաչում եմ մի քիչ Նազենին, Մարջան ջան, դες իհարկե կներեք, չեմ անձամբ չեմ ճանաչում։ Մի տեսակ չեմ ուզում ավելորդ բառեր ասեմ, բայց ես իրոք ուրախ եմ, որ մենք ունենք ձեզ։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ Գիտեք, որպեսզի ժամանակը չտանեմ, էլի արագ ասեմ ու հետո թույլ տամ մյուսներին։ Ուրեմն ուզում եմ իմանալ, երբ որ դուք ձեզ համար որևէ դեր եք ունենում անգերազանցելի, որ դուք արդեն կատարել եք, թվացել է, որ չեք կարող, այդ աշխատանքից հետո դժվար չէ արդյոք հաջորդ դերը վերցնելը։ Հետաքրքիր հարց է։ Օրինակ, որ դուք մտածում էիք, որ ուժողովուրդը ունի մի հատ կարծրատիպ, որ ճանաչի էս ձեզ դերով, համոզվում ա, որ դա քո լավագույնն է, ոնց որ տպավորության տակ է մնում ու ամեն ինչ համեմատում ըստ դրա։ Հաջորդ դերի ժամանակ վախ չեք ունենում։ Աշխեն Կոստանդյանը մեզ գնացի դժմելու մեյքափ արտիստ է եւ նա կարողանում է ստեղծել դերեր դեմքերին։ Ահա, շնորհակալ եմ Նազենին։ Նազենի, մի բան իմ մասին հիշում ես, որ ասել ես։ Որը։ Ուրեմն ինձ մեյքափ չի սազում։ Ու երբ որ ես մի փոքր այսպես ավելի սված երեխա լինես։ Աշխեն ջան, ոնց է մամայիդ կոսմետիկան գողացած լինես։ Աշխենը շատ լավ բոլորին կարողանում է ստեղծել։ Ու ես մեյքափած չեմ։ Բայց դու չես։ Դուք դրա կարիք չունեք։ Վայ, ոչ ոք չունի։ Ոայ, մի ասեք այնպես բան, բոլորը ունեն դրա կարիքը։ Դե լավ, չխանգարենք արդենք։ Շատ Աշխեն ջան։ Շատ շնորհակալ ենք եւ հարցի համար եւ միանալու եւ վերաբերմունքի։ Ասա։
Մի դերից մյուս դեր անցում եք։ Քանի որ ես հենց ամենասկզբից ասացի, որ ես պերֆեկցիոնիստ եմ, այսինքն իմ յուրաքանչյուր կատարած դերը ես կուզեի նորից ու նորից կատարելագործել, ավելի ու ավելի լավացնել իրեն, եթե հնարավորություն ունենայի, բայց երբեք դա չի չեմ կունենում, երբեք դա չի եղել։ Նաև նա կարող են փչացնել, այդ էլ կա, չէ՞, փչացնելու հավանականությունը ավելի մեծ է, բայց միևնույն է, քանի որ ես ինձ միշտ չի որ հավանում եմ, ես ինձ հատված-հատված եմ հավանում։ Չի լինի, չի եղել մի ֆիլմ, որ խաղամ սկզբից մինչև վերջ, ասեմ, «Օ, այստեղ ես հիանալի խաղացել եմ, բրավո, ավելի լավը չէի կարողանում»։ Չի եղել, դրա համար ինձ համար ամեն երկրորդ, ամեն հաջորդ դերը դա ևս լավ խաղալու հնարավորություն է։ Ես կասեմ այսպես, չէ, օրինակ երբևիցե ես չեմ ուզենա խաղալ նույն դերը։ Ասեմ ավելին, ես երբեք թատրոնում ներկայացման մեջ չեմ խաղում նույն դերը։ Ես խաղում եմ նույն շրջանակներում, բայց դրա համար ֆիլմում շատ բարդ է, շատ է սպառվում, որովհետև դու պետք է նույն շրջանակիդ մեջ մնաս, իսկ դա մաշեցնում է մարդուն։ Կոպիտ ասած, թրջել կամ վազել սիրով մարդուն 4 պատի մեջ ես, հա, դրում, երկար չի դիմանա։ Եվ օրինակ, եթե երբ որ ես խաղում եմ դեր, խաղացի ավարտեցի, դու կարող ես զարմանալ, նույնիսկ դերից արտահայտություններ չեմ նշում։ Եթե ես այդ դերի մեջ իմ ներդրումը չեմ ունեցել խոսքային, եթե իմ խոսքը չի, ես չեմ էլ հիշի։ Օրինակ ֆենոմենալ կերպով Խորոն հիշում է անգիր տարար ամեն մի բառը, նախադասությունը, ֆիլմերից, ամեն բոլոր դերերը։ Ուրիշին ես էլ եմ հիշում։ Ուրիշինը ես իմ խաղացած ոչ մի դեր, հետո չեմ, որովհետև դա իմ կյանքն է, ես ապրեցի, ավարտեցի, դրեցի մի կողմ, վերջ, այլ չեմ անդրադառնում։ Ու որպես կանոն չեմ էլ խոսում, որովհետև անցել եմ արդեն ու նոր էտապում եմ, անընդհատ ոչ եմ նայում։ Խոսում ես, ես փորձում եմ մի բան հիշել։ Չես հիշի, դու էլ չես հիշում։ Ու ոչ թե որովհետև դու ենթադրում դա լավ բան է, գիտես։ Դուք գոնե գիտեք, որ ես օրինակ չունեմ հիշողության խնդիր, բայց ես ունեմ, շատ քիչ, բայց ունեմ։ Շատ քիչ ունեմ, լավ էլ ունեմ։ Մարդ ու չասեք, բայց դերերում չունես։ Դերերում նայած ոնց եմ պատրաստված, եթե մի քիչ այսպես ծուլանամ, լավ չպատրաստվում։ Այնքան շնորհակալություններ եմ Մարջ Հասցնում կարդալ, եւ այնքան շնորհակալ եմ ես այս որակը, որը տալիս է քեզ երբևէ չընկրկելու, չհուսադրելու, չտխրելու ու մանավանդ չհոգնելու այդ էներգիան։ Ի վերջո հոգնել լավ բան չի։ Հիսա կենսական էներգիա է, հենց հիմա հորդում։ Հա, ընդունիր դա։ Դերերի հետ կապված արդեն մի բան ասեմ, Մարջը վստահեմ այդ նույնի մեջ է։ Մենք որպես կանոն զուգահեռ քիչ ենք խաղում։ Միակ բանը, որ զուգահեռ խաղում ես, կարող է լինել ֆիլմ ու ներկայացում միևնույն ժամանակ, եւ օրինակ անջագույն դերից հետո Մարջը գալիս էր անհայտ բաժանորդում, շուռ էր տալիս իրեն 180 աստիճանով, որպեսզի կերտեր այն կերպարը, որը կերտում էր։ Ой, я сейчас тебе ուրախ աչքերով հիշի։ Ուրախ աչքերով մեր մեյքափ արտիստը խեղճտին ասի, ինչքան տանջվեց։ Գարսիա Լորկայի Բեռնարդ Ալբայտունն էր։ Իդեպ իմ ամենավերջին ներկայացումն է եղել։ Ո՞վ էր մեզ հարց տալիս Գյումրիում եղել ենք թե չէ։ Ես հենց Գյումրիում եմ իմ վերջին ներկայացումը խաղացել։ Ես Գյումրիում ավելի շատ եմ գնում, քան Երևանում, դրա համար։ Հենց Գյումրիից հետո է որ եկա այսպես աչքերով։ Ես եմ ձեզ շնորհակալ, որ նախ շնորհակալ եք այդքան եւ որ կարողանում եք մեզ հետ միասին ոգևորվել ու ուրախանալ լավ մարդկանցով։ Նաև գնահատականների համար շատ շնորհակալություն։ Հումորային այնքան լավն ես, Մարջ ջան, ասում են։ Շնորհակալ եմ։ Արի բացենք։ Հիշում եմ, որ քսի էքսպերիմենտներ արել ենք այսօր։ Դերասանների հետ երբեք մի խաղացեք, որովհետև մենք կարող ենք շատ արագ լացենք։ Իդեպ հումորային մասին, որ ընդհանրապես ասում են, հումորային կերպար շատ ավելի բարդ է, որտեղ ինք, այո, ինք շատ ավելի էներգետիկ առումով քեզնից խլում են։ Շատ-շատ իր ակտիվությամբ։ Չնայած հաճում ենք երբար ռիփսը բաց է, դրա մասին եմ խոսում, բայց էլի է շատ էներգիա ստացվում, շատ-շատ։ Մարջ, դե տիկին Թամարան ամբողջ էներգիայի խտացում էր, այսինքն դու մտնում էիր տաղավար եւ բոլորին քեզնով էիր անում, ընդ որում քո կերպարը այդպեսին չէր եղել սկզբում, դու նրան սկսեցի այդ բերանքսի վայրը, սենարիստների վայր, սենարիստներն են գրել, թե դու էիր ասում։ Չեմ հիշում, հնարավոր է որ իրենք են գրել, ես դու բերանքսի վայր դուրս կշպրտամ այս տնից։ Այդպես բոլորին սպառնում էի։ Իսկ ո՞րն է բերանքսի վայր։ Ո՞րն է ծկածավար։ Այդպես ինչ որ խիստ ոսկեղենի քայերեն այդպես բարեր էի սկզբում օգտագործում, հետո այս տամարան շատ դարձավ կենցաղանքին։
Տամարան հետո մի տեսակ հանուն իր մուշեղի հա ձուլվեց դարձավ ու ծածավ այո կորցրեց իրեն էմոցիոնալ արումով մնաց բայց մի քիչ այդ քրական մաքուր ոսկեղենի քայրեն կորցրեց այս համաձայն ո՞նց էի խաղում նոս 8 սեզոն հասկանում ես 9-րդն է այո 9-րդի վերջացում սեզոն դուք ո՞նց եք դիմացել դիմացանք 8 մարդ այո ինձ թվաց այս են 7-7-ում ստոպ եղավ գարնանը մի սեզոն չգնաց կարծեմ այդպես է ստոպը դուք կզգաք մենք չենք զգա ստոպ եղավ 3 ամիս հետո շարունակեցինք 2018 թվականին 8-րդ եւ 9-րդ սեզոն եւ վերջացավ Դա առաջարկում եմ վերջին հետևորդին միանալ ամփոփել, որովհետև միշտ իշեք, որ Մարջանին սպասում են տանը։ Չնայած ես շատ ուրախ եմ, որ նա իմ տանն է, բայց մի րոպե։ Տեսնենք ով կա այստեղ սպասումի մեջ։ Ոայ։ Դա նա։ Ոախ։ Կներեք, էլի որ պետք է միանա մեր սիրելի ընկերներից մեկին, Անահիտ Կիրակոսյան, մենք ես լսում ենք։ Ջան։ Միացիր, խնդրում եմ։ Արիր։ Անա, դե ի՞նչ ճիղաս։ Էլի քո ձայնն է միայն։ Իր հետ ես։ Ոչինչ, լինի ուղղակի իմ ձայնը լսեք, որտեվ շատ լավ է էկրանում արդեն երկու հրաշքներ կան, թող մենակ իմ ձայնը լսվի։ Ոչ, ոչ, դրոյցու։ Ես ուղղակի ուզում եմ, որ բոլոր հետևորդներն էլ իմանան, երբ դեռ ուսանող էի, ու ասում էին քո սիրելի դերասանուհի նովը, ասում էի Մարջան Ավետիսյանը։ Իսկ երբ ասում էին հաղորդավարուհի, ասում էին Ազենի Հովանիսյանի, եւ այսօր երկուսը մեկում իմ հրաշքներ, իմ գրագետ ազնիվ ճաշակով յուրահատուկ երկու անձ։ Շատ շնորհակալ եմ մեր երեկոն այսքան հետաքրքիր դարձնելու համար։ Մարջան ջան, դու յուրահատուկ դերասանուհի ես, ունից կարելի անվերջ սովորել։ Նազենի ջան, դու էլ յուրահատուկ բարություն ես, ով կարող։ Դայ բարության վրա կտրվել։ Միշտ էլ քեզ է, գիտես, իմ բախտն է։ Անահիտ ջան, գվարի։ Անահիտ ջան, ինքան շնորհակալ ենք։ Այս Անահիտ է, ինքան ուրիշ հոգի ունի, չես պատկերացնում։ Ես Անահիտին։ Այ այսքան անում ես նրա համար։ Մի ամբողջ կյանք իր շնորհակալությամբ, իր հոգատարությամբ։ Դե դա ես կարծեմ Աստծո շնոր է։ Ու ինձ սիրուն ընտանիք ունես դու։ Արտակարծված բահի բոլորիդ։ Անջան, շատ շնորհակալ եմ։ Անցյալ օրը երկում էր ես երկար նայ Շատ եմ քեզ սիրում, ջանա, տաղանդավոր աղջիկ, համով։ Հիմա ես նորից միանամ ինչ-որ մեկին, որովհետև տեսնենք ով կա։ Ինձ այնքան ուրախացնում է, որ մեր Արմեն Թագեսյան, Արմեն, ձեզ ենք միանում։ Արմեն Թագեսյան, հետաքրքիր ազգանուններ գիտես։ Արմեն, ամփոփենք մեր եթերը։ Տղամարդկային են ներ։ Այո, այո։ Արմեն։ Ստացվել։ Կներեք։ Մի հատ էլ փորձը, կրկին փորձենք։ Մի րոպե։ Անայտը շատ բարի է, շատ։ Ոյ, ոյ, ինձ կապերս կախում են։ Տեսնեմ ով կա։ Գեղեցիկ Վարդանյան։ Միանում ենք ձեզ։ Գեղեցիկ Վարդանյան։ Գեղեցիկ անունով Վարդանյան Նայում եք։ Բարեցես։ Բարեցիր բալա։ Ոայ, շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ նախ։ Այս մեր երեկոները ցես լսնելու համար։ Երկուսի շատ եմ սիրում։ Միշտ հետևում եմ ձեր երկուսի գործունեությանն էլ։ Ու միացես կարճարստամ ու դուրս գամ էլի։ Ձեր երկուսի մոտ որ մարդկային որ արժեքներն եք ամենաշատը գնահատում։ Գեղեցիկ ջան, դուք այնքան գեղեցիկ եք։ Համով ջան։ Մերսի։ Եվ ներսից, եւ դրսից, եւ ձեր հարցով ես միշտ ասում եմ, մարդը նման է իր տված հարցին եւ իր դրած հացին։ Մի հատ նայ ոնց է կարմրել։ Հազվադեպ։ Այո, հիմա շատ քիչ մարդիկ կան, որ ես կարմրում ու դու ուղղակի մենք կրեմիկներում ենք։ Բայց նայ մի հատ, ազնիվ համով։ Շնորհակալություն արդի համար, ազիջան։ Կներեք, որ ուժ ժամին չեք։ Ձեզ շնորհակալություն։ Вот и вопрос. Так точно. Так է։ Սիրուն մարդկային օրեն ենք ավարտում, էլի։ Դե ասեմ։
ինձ համար ամենակարևորը ընկերություն անող մարդիկ, որոնք ընկերության արժեքը հասկանում են, երևի դա կլինի մասնագիտության մեջ, պահելով սուբարդինացիան, պահելով հարգանքը մեկը մյուսի հանդեպ, մարդուն որպես արժեք գնահատելու, հարգելու յուրատեսակ ունակություններն եմ ընդունում մարդու մեջ։ Եվ այն մարդիկ, որոնք չեն կարողանում ընկերություն անել իր դրանից, բացարձակ գաղափար ունեն, այդ մարդիկ շատ հեռու են ինձնից։ Ասա, ինձ թվում է դու ինքան սիրուն ես հիմա ասելու, ես համաձայնելու եմ քո ամեն տարի։ Սիրունը չգիտեմ, բայց ես կասեմ մի բան։ Իմ երկար կամ կարճ կյանքի ընթացքում ես հասկացել եմ, որ մարդուն մարդ է պահում իր սկզբունքը եւ այն ողնաշարը, որով նա ձևավորում է իր էությունը։ Որովհետև ինչպես մեր մարմինն է ողնաշարի հիմքով ճիշտ կառուցված, ու երբ որ ինչ-որ մի մասը խախտվում է, դու սկսում ես կաղալ, ուսդ է մատնում, չգիտեմ, ներքին օրգանները են խաթարվում, մարդը նույն կերպ համակարգ է իր բանականության մեջ, եւ այդ բանականության ողնաշարը ըստ իս դա սկզբունքն է, սկզբունքն ու ավանդույթը, ընդ որում ոչ այն ավանդույթը, ինչպես որ շատերը կարծում են, որ եթե ասենք թե մարդը ավանդապաշտ է, պետք է չաճի ու չզարգանա, դրի հակառակը, բայց վստահեցնում եմ ձեզ, ընտանիքի նկատմամբ պատասխանատվությունն էլ է ավանդույթ։ Քո հավատքի, քո քրիստոնեության մեջ, քո պատարակ գնալու հաստատունության մեջ էլ ես դու ավանդույթի պահպանողը, եւ քո հոգեկերտվածքի համար պատասխանատուն դու ես։ Եվ եթե դու այդպեսին ես, ուրեմն այդպեսին էլ պետք է սպասես քո դիմացինից վերաբերմունք։ Ու մարդը, որ ասում է ընկերություն, այդ սկզբունքայնության, ավանդույթի զարգացման ու պահպանության եւ մարդու նկատմամբ պատասխանատվության այդ գործոնն է ընկերությունը։ Պատասխանատվություն համարի չկա։ Որ ոչ թե ընկեր այդ ինչ ուզի անի ու դու ասես թե լավ ընկերեսներն չէ, այլ ներելով փորձես դու նրա հետ գտնել այն ընդհանուր հայտարարը, որը բերել է համակեցության են կանոնը, համակեցության կանոնը, չթշնամանալ, երբ նա տարբեր է, չթշնամանալ առհասարակ, սկսենք այդտեղից։ Այ ես այդ եմ հասկանում, ես դա եմ հասկանում որպես մարդու մեջ կարևոր հատկություն, չթշնամանալու կարողությունը, այդ խոնարհությունը, ու որը բոլորովին կապ չունի հիմարության, թուլության կամ էշության հետ, կները գրենք բառից համար։ Մարդը ուժեղ է, երբ նա ունի ներելու կարողություն, խորանալու ու խոհելու կարողություն, եւ այդ ամեն ինչ անելով խոնարհելու։ Այդքան բան։ Այս մազերս էս, այս տեքստը։ Չգիտեմ կարողացա ասել թե չէ, մեռնեմ ճանի։ Կորոնաներով ապրում։ Կարճ ասենք, այսօր երեք բարեբախտաբար եղավ տեխնիկական շատ վատ խնդիր, եւ ես այնքան ուրախ եմ, որ այսօր ձեզ հետ միասին վայելեցինք այս երեկոն Երևանյան իրավիճակում երկու տարօրինակ մարդկանց հետ, որովհետեւ մարդը շատ մեծ սեր ունի, Երևանը նրա այնքան ձգողուշն է, որ Ալենին իր բոլոր երկրներից, բոլոր ճանաչություններից, լավագույն պայմաններից փոկեց ու վերեց Երևան։ Այ այդ է սերը քաղաքի նկատմամբ։ Դե կյանքը սիրո մասին է, ասել եմ էլի, սեր, սեր, սեր։ Իսկ ասես Ալենի ամենաչսիրած հատկությունը ո՞ր խրամփացումն է։ Չէ, բացարձակ։ Չունի, շատ եվրոպացնում ան ճիշտ է։ Իսկ ո՞րն է այն հատկությունը, որը քեզ բարգացնում է։ Իր մեջ։ Չափազանց պատասխանատու ու ամեն ինչը ճիշտ, ճիշտ, ճիշտ։ Նորմալ մարդ։ Նորմալ մարդ է, դե անորմալ։ Դե վերջ, մենք ձեզ համբուրում ենք, մենք ձեզ շատ սիրում ենք։ Եվ ներողություն եմ խնդրում, որ այսօր ավելի շատ խոսեցի, քան սովորաբար։ Հա, երևի հարցեր էլ շատ եղան, որոնց չանդրադարձանք, ամենայն դեպս շատ շնորհակալություն ուշադրության համար ու մերսի քեզ, նայս։ Քեզ մերսի։ Համով օրվա համար։ Ես կասեի համով ավարտի եւ նոր սկզբի, որը հետեւորն անցել է, եւ այսօր համբարձման տոնն էր, ես նշել էի, Քրիստոս 40 օրից հետո համբարձվեց, եւ գիտեք ինչն է հետաքրքիր, որ այսօր ամբողջ օրը ուներ հետաքրքիր դրական տարբեր լիցքեր ու հոսքեր, եւ երբեք չլինում օրը պատահական։ Այ այդպես, դրա համար օրս պետք է ավարտվեր մարդի պես ընկեր ունենալով ում կողքին այսօր։ Big thank you. Big thanks you to you Միրոպելի. A big thank you to you guys. Շնորհակալություն. A huge thank to you.
Շնորհակալ ենք։ YouTube-ի մասին բան ասեմ։ YouTube-ի մասին բան ասանաս։ Հարգելի, շատ սիրելի հետևորդներ, մի մեծագույն խնդրանք։ Մեր ինստամերկերը, եթե չեք կարողանում հետևել ուղիղ եթերով եւ անմիջականորեն միանալ, միշտ կարող եք անմիջապես եթերից հետո գտնել YouTube-յան ալիքում իմ։ Եվ խնդրում եմ մնացած բոլոր էջերին, սիրելի անծանոթ թե ծանոթ, մի տարեք այս կոնտենտը, որովհետեւ այն այլևս ձեզ մոտ չի պահպանվելու։ YouTube-ը ունի հստակ կանոններ, այդ YouTube-ի տիրոջ չէ դուք ասում։ YouTube-ն ունի հստակ կանոններ, գրագողությունը երբևէ չի եղել լավ բան։ Մի դրեք այս կոնտենտը ձեր էջերում, անիմաստ է, խոսքը Instagram-ի մասին չէ իհարկե, դա միայն պատմություն է։ YouTube-ում դուք միշտ կարող եք գտնել որակով ճիշտ հեղինակային իրավունքները պահպանված իմ YouTube-յան ալիքում։ Եվ ահա Edit-ը Garnikov-ն դրել է YouTube-յան իմ լինքը։ Դու տեսնում ես, մարդ պիտի ունենա լավ ընկերուհի, լավ քույր, միանալի ընտանիք։ Edit, ես սիրում եմ քեզ։ Այ հիմա հաստատ արդեն բարի գիշեր։ Շնորհակալ ենք, կհանդիպենք վաղը պոեզիայի երեկոյի։ Ես ձեզ համար հետաքրքիր գործեր եմ պատրաստել։ Կսպասեմ։ Սոֆիին միշտ նկատում եք մեզ ոչ։ Չէ, Գոհարիկ ջան, նկատում եմ ձեզ։ Ուղղակի հիմա չէի կարող դա չասել, կներեք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Խաղաղ մնացեք։